Եթերում լրում Մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթվա մարզային իրադարձությունների մասին նախամարոտ։ Երկրի վարչապետը մասնակցեց Վանաձորում անցկացվող նորարար գաղափարների ու ծրագրավորման մրցույթին։ Քաղաքացիների հերթական ընդունելություն Մարզպետարանում, արդիական է սոցիալական ու բնակարանային խնդիրները, հրագործական նյութերի ու եղևնիների ապօրինի վաճառքի վերահսկողություն ամանորից առաջ։ Մարզպետն ընդունել է Ֆրանսիայի ժամանած հերթական հյուրերի։ Ինչպես են հաղթահարվել Կամու հետևանքները։ Սահմանամերձ գյուղերում շարունակում են ստեղծագործել ոչ պատերազմի ու ոչ խաղաղության պայմաններում։ Կողպի արվեստագետների աշխատանքները ցուցադրվել են ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում։ Իսկ Վանաձորի կենտրոնական գրադարանում տեղի ունեցել Լենա Անթարանյանի հովելյանական միջոցառումը։ Դեկտեմբերի 12-ից 13-ը Վանաձորում անցկացվեց Հեքաթոն Մանկություն 2015 նորարար գաղափարների և ծրագրավորման մրցույթը, որին մասնակցեց շուրջ 70 թիմ։ Միջոցառումը կազմակերպել են Microsoft Innovation Կենտրոն Հայաստանը, Ձեռնարկությունների Ինկուբատոր Հիմնադրամի, Microsoft Array-ի Հանրային Լրագրության Ակումբի Վանաձորի Տեխնոլոգիական Կենտրոնի հետ համագործակցությամբ։ Միջոցառմանը մասնակցեց նաև վարչապետը։ Ներկայացնում ենք Auto911 հավելվածը։ Auto911-ը կօգնի վարորդներին և ավտոտեղ սպասարկման սերվիսներին կրնել միմյանց շատ մատչելի ձևով արագ շտապ օգնություն ավտոմեքենաներին։ Եթե ավտոմեքենան փչացել է կամ ինչ-որ տեխնիկական խնդիրներով կանգնել է ճանապարհին, ապա մեր հավելվածը կօգնի շատ շտապ մոտակա տեղ սպասարկումից կան և սպասարկեն տվյալ մեքենան։ Շուրջ 70 թիմ Հայաստանի տարբեր մարզերից ընդհանուր 250-ից ավելի մասնակիցներով, ովքեր կմշակեն տարբեր ոլորտներին առնչվող տեխնոլոգիական լուծումներ, սկսած երթևեկության խնդիրներից մինչև բնապահպանություն կամ առևտուր։ Մարզկենտրոն Վանաձորում մեկնարկեց Հեքթոնյան Մանկություն 2015 նորարար գաղափարների և ծրագրավորման մրցույթը, որը կազմակերպում է Microsoft Innovation Կենտրոն Հայաստանը, Ձեռնարկությունների Ինկուբատոր Հիմնադրամի, Microsoft Array-ի, Հանրային Լրագրության Ակումբի, Վանաձորի Տեխնոլոգիական Կենտրոնի հետ համագործակցությամբ։ Այս տարի ընտրեցինք Վանաձորը որպես անցկացման վայր, իրականում պատճառը ավելի շատ նախորդ տարվա փորձի հիման վրա ունեցած մոտիվացիան էր, որտեղ երբ որ անցյալ տարի անցրեցինք Գյումրիում նկատեցինք, որ երիտասարդները ավելի սկսեցին հետաքրքրվել ՏՏ ոլորտով, ավելի իրազեկ լինել և կարելի ասել Գյումրու տեխնոլոգիական կյանքին նոր շունչ տվեց միջոցառումը և ունենալով այդ հաջողված փորձը այս տարի որոշեցինք տեղափոխվել Վանաձոր, որպեսզի Վանաձորին հաղորդենք տեխնոլոգիական շունչ, ինչու՞ չէ նաև երիտասարդները ավելի շատ ներգրաված լինեն Վանաձորի տեխնոլոգիական կյանքում, որը սկսվում է, և դրա վառ օրինակներից է նաև այս պահին Վանաձորում անցկացվող Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում անցկացվող դասընթացները։ Հեքթոնյան Մանկություն 2015 այս տարի անցկացվում Վանաձոր քաղաքում, որտեղ Կառավարության, Համաշխարհային Բանկի և Ձեռնարկությունների Ինկուբատոր Հիմնադրամի աջակցությամբ տեղի են ունենում մեծածավալ աշխատանքներ Մարզկենտրոն Վանաձորը տեխնոլոգիական կենտրոն դարձնելու ուղղությամբ։ Վարչապետը մարզի ղեկավարի ուղղությամբ ծանոթացավ մասնակիցների աշխատանքներին, վերջիններս կարևորեցին 21-րդ դարում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում արվող յուրաքանչյուր քայլ, հատկապես երբ դրանք իրականացվում են երիտասարդների կողմից երիտասարդների մասնակցությամբ։ Որը անվերջ է և ամեն ինչ պետք է անենք, որ օգտագործենք այս ռեսուրսը։ Սա է մեր նպատակը, նաև այսօրվա մեր ներկայացնելու այս լավ միջոցառմանը։ Microsoft Innovation Կենտրոնը հատուկ ուշադրություն է դարձնելու անպայն դիրույթում փոքր և միջին բիզնեսի խնդիրների լուծումներ առաջարկող թիմերին, 400 000 դրամի չափով մրցանակ ու տեխնոլոգիական և բիզնես աջակցություն, իրենց գաղափարը կայուն բիզնեսի վերածելու համար և սա լավագույն գաղափարների տերերին։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի պատասխանատուները նշում են, որ լորեցիները ներկայացել են 19 թիմով, ինչ վերաբերում է սպասելիքներին, նրանց խոսքով միանշանակ մեծ է, լավագույն ապացույցը քաղաքում տիրող նորարար մթնոլորտն է, որն սերտ կապ է ստեղծում այն կառույցի հետ, որը նոր տեխնոլոգիաների զարկն է տալու հենց Վանաձորում, Վանաձորի տեխնոլոգիական և Թումո ստեղծարար կենտրոններում։ Իմ կարծիքով այս աշխարհությունը, որ տիրում է այսօր Վանաձորում, դա արդեն մեծ ձեռքբերում է,
նաև տեխնոլոգիական կենտրոնի կառուցման հետ միասին եւ գործունեության հետ միասին այն բոլոր երիտասարդները, որոնք որ այսօր գտնվում են այստեղ, ես նկատի ունեմ Վանաձորից, նրանք հետագայում կաշխատեն այն ընկերություններում, որոնք կգան եւ կհիմնավորվեն Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, ինչպես նաեւ իրենք հնարավորություն կունենան իրենց բիզնեսը բացեն մեր աջակցությամբ։ Ստեղծարար թիմերի աշխատանքներին ծանոթանալուց հետո մարզի ղեկավարը կառավարության ղեկավարին ուղեկցեց Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի շինհրապարակ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Դեկտեմբերի 10-ին Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը ընդունեց ֆրանսիացի ու ֆրանսիահայ հյուրերի։ Հանդիպմանը ներկային նաև մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, Աղթալայի քաղաքապետ Հայկ Խաչիկյանը, մարզպետարանի զարգացման ծրագրերի եւ վերլուծության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժինների աշխատակիցներ։ Ֆրանսիա Լոռի բարեկամությունը շարունակվում է, արվում են նոր ծրագրեր ու համագործակցության նոր ուղիներ են գծվում Ֆրանսիայում եւ Հայաստանում զբոսաշրջային ծրագրեր իրականացնող Մոմի կազմակերպության նախագահ Շանթ Մարջանյանի հրավերով Լոռու մարզային այցելել մշակութային արժեք ներկայացնող ճարտարապետական հուշարձանների վերականգնմամբ զբաղվող ֆրանսիական Ռոմպախ կազմակերպության ներկայացուցիչները, ովքեր Շանթի առաջարկության պատրաստակամություն են հայտնել ուսումնասիրություններ կատարել Աղթալայում 2016 թվականին ամռանն այստեղ արկա մշակութային արժեքների վերանորոգման դրանց հարակից տարածքների բարեկարգման նպատակով։ Լոռի մարզը բավական դարիներ է վերսենք, արդեն Ֆրանսիայի հետ համագործակցություն ունի եւ Ֆրանսիայի մեջ ճանցված է որոշ չափով, թե իր պատմական հուշարձաններով հարստությամբ, թե իր ֆրանկոֆոնիայով, որով այստեղ շատ անցկացումներ կան, դեսպանադան հետ ենք շատ լավ հարաբերություններ ունին, ՊԱԿ-ը եւ Ռոնալդ մարզերու հետ համագործակցություններ ունի ենք մարզը։ Իսկ նաև մարզի ասենք այս ներդրումը, որ պիտի ելա, այն գազմագերբությունը, ասենք հասարակական գազմագերբությունը, որ ես ստեղծած եմ 2007-ին Մոմիկ գազմագերբությունը Ֆրանսիայի մեջ, գսպաղվի ቱրիզմի զբոսաշրջության եւ պատմական հուշարձաններու զարգացմամբ։ Հետևաբար Մոմիկ միությունն է նաև, որ ասենք Ռոմպարի հետ արդեն 1 տարի է հարաբերություններու եւ ծրագիրներու մեջ էր եւ արդեն այսօր այդ համաձայնությունը ստացանք, որբեսի իրենք կան եւ արդեն Լոռիի հետ հարաբերություններ ստեղծեն եւ առաջին անգամ է, որ իրենք Հայաստան գուկան եւ արդեն այս մարզի մեջ է, որ իրենց աշխատանքները պիտի ներկայացնեն։ Ռոմպախ կազմակերպության ներկայացուցիչները մարզի ղեկավարի ներկայացրին կազմակերպության կողմից կատարված ծրագրերը եւ Լոռու մարզ իրենց այցի նպատակից խոսեցին նախ մարզպետից, իրենց գոհունակությունը հայտնելով պատրաստակամության եւ հանդիպման համար։ Ներկայացուցիչները նշեցին, որ ծրագրերն իրականացվում են բացառապես կամավորական աշխատանքով, կամավորները նախապես մասնագիտական վերապատրաստման դասընթացներ են անցնում, որից հետո միայն մասնակցում աշխատանքին։ Կազմում ընդգրկում են ճարտարապետներ, պաշարներ, ճարտարագետներ, քարտաշներ։ Մարզպետնի խոսքում շնորհակալություն հայտնեց Շանթ Մարջանյանին, ում հետ մարզպետարանը եւ ողջ Լոռու մարզը սերտ բարեկամություն է անում։ Պետք է ասեմ, որ շատ լավ ծրագիր է, նախաձեռնությունը մեր ֆրանսիացի գործընկերների կողմից է, հատկապես Շանթի հետ արդեն շատ երկար տարի համ բարեկամություն ենք անում, համ համագործակցում, ինքը Ֆրանսիայում լուրջ աշխատանքներ է իրականացնում ቱրիզմի զարգացման առումով, եւ դրա հետ մեկտեղ, ինչպես գիտեք, Լոռու մարզի հետ շատ սերտ կապեր է պահում, եւ իր նախաձեռնությամբ այսօր Ֆրանսիայից ժամանել են մեր գործընկերները, ովքեր այսօր կայցել են նաեւ Աղթալա, կփորձեն այնտեղ փոքրիկ ուսումնասիրություններ կատարեն, նաև Արամյանցի տուն-թանգարան, որը մեզ համար նույնպես շատ կարևոր է, կլինի նաև այդ սանահին հաղպատ եւ օձուն միգուցե, եթե կհասցնեն։ Ինձ թվում է նախնական այցելություններից հետո նախագիծ նախաշիվ կկազմվի եւ մեր գործընկերները ամռանը միգուցե կարողանան սկսել իրենց աշխատանքները։ Հյուրերը իրականացվելի կամավորական ծրագրերում կարևորեցին հայ կամավորների ներգրավվածությունը։ Շինաշխատանքներին կմասնակցեն մարզի ճարտարագետները, քանդակագործներն ու շինարարները։ Մարզպետը եւս մասնակցության պատրաստակամություն հայտնեց։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։
Անցնող շաբաթ Լոռու մարզպետը Վանաձորում կատարեց քաղաքացիների հերթական ընդունելությունը, ինչպես միշտ մարզպետին դիմող մարդկանց խնդրանքները վերաբերվում են սոցիալական և բնակարանային խնդիրներին։ Մեծ թիվ են կազմում նաև առողջական խնդիրներով դիմող քաղաքացիները։ Մարզպետարան դիմողների մի մասն էլ այն քաղաքացիներն են, ովքեր իրենց խնդրի լուծումը չեն գտել կամ տեղական ինքնակառավարման մարմիններում, կամ պետական կառավարման այլ օղակներում։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Սվետլանա Հարությունյանը դարպասի բնակիչ է քաղաքացիների ընդունելությանը, նաևս դիմեց մարզի ղեկավարին, օգնությունը չուշացավ։ Մարզպետը դպրոցը բանը հավաքույթ է սեպտեմբերի 1-ն էր եկել էր, կակրաս իմ կողքին էր, իմ թորնիկն էլ 12-րդ դասարան էր, հա, թե տատիկ ջան, որ եկել ես քո թորնիկը ստեղ գլի, ասի այո, այն առաջի եղնիկն է, որ քաշում է, պարացնում է բանանը, ու տենց ասի, բայց իմ թորնիկի պապան էր պետ, մահացել այն ֆակտով, պտի ինստիտուտ գնա, թե ասավ ես կօգնեմ, հիմա էլ վարձի հարցեր, դեպուտատը օգնել էր, մի քիչ պակասում էր, մի 45,000, եկանք ասավ գնա դիմում գրի, ես կօգնեմ։ Քաղաքացիների հերթական ընդունելությանը մարզպետին հանդիպելու համար ցուցակագրվել էին Վանաձորի և Գուգարքի նաև Ստեփանավանի տարածաշրջանից բնակիչներ։ Նրանց հարցերին սպառիչ պատասխաններ տալու նպատակով ընդունելությանը ներկա էին նաև մարզպետանի վարչությունների պատասխանատուներ։ Պատասխաններ տրվեցին սոցիալական, առողջապահական, ապօրինի կառուցապատման հետ կապված ու տարաբնույթ այլ հարցերով եկած մեկ տասնյակից ավելի քաղաքացիների։ Բոլորի հարցերին տրվեցին սպառիչ պատասխաններ։ Քաղաքացիների ընդունելության հարցերի բնույթը չի փոխվում, հիմնականում սոցիալական են, իհարկե մենք հասկանում ենք և փորձում ենք հնարավորինս օժանդակել մեր մարզի բնակիչներին։ Ֆինանսական օգնություն խնդրող քաղաքացիներին ևս Արթուր Նալբանդյանը պատրաստակամություն հայտնեց ընդառաջել, իսկ Հավանաձորի մի բնակիչ մարզպետին խնդրեց աջակցել թորնիկի վիրահատության հարցում, ով լսողական լուրջ խնդիրներ ունի։ Նալբանդյանը քաղաքացուն առաջարկեց մարզպետարան ներկայացնել փոքրիկի հիվանդության պատմության հետ կապված պահանջվող փաստաթղթերը, իսկ մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանին հանձնարարեց աջակցելու խնդրանքով դիմել առողջապահական ծրագրեր իրականացնող բարեգործական կազմակերպությունների։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Նախապես հաստատված գրաֆիկի համաձայն Եռամսյակը 1 մարզի ոստիկանության վարչությունը հանդիպում է ունենում Լոռու մարզպետարանում, իսկ ահա տարածքային բաժինները տվյալ տարածքի համայնքների ներկայացուցիչների հետ։ Հերթական հանդիպումը նվիրված էր նախատոնական օրերի հետ կապված հասարակական կարգի պահպանությանը, հասարակական կարգի անվտանգության ապահովմանը։ Այս հարցում պետք է օժանդակեն նաև տեղական ինքնակառավարման մարմինները, որպեսի բնակչության շրջանում դժգոհություններ չառաջանան, ասում է ոստիկանության Լոռու մարզային վարչության պետի տեղակալը։ Հանդիպմանը խոսվեց նաև նախատոնական օրերին հրագործական իրերի վաճառքից, որը նախատեսվում է միայն համապատասխան թույլտվության լիցենզիայի առկայության դեպքում։ Խոսվեց նաև առհասարակ փողոցային առևտրի մասին։ Փողմարզպետ Արսեն Դարփինյանը նշեց, որ կարգապահություն և անվտանգություն հավասարապես կիրականացվի, եթե բոլորը աշխատեն ոստիկանության հետ միասին, հետևելով, որպեսի օրինախախտներ չլինեն և բնակչության շրջանում ապահովվի ամենակարևորը՝ անվտանգությունը։ Խորհրդակցության մասնակիցների կողմից եղան առաջարկություններ նախատոնական և տոնական օրերին տրանսպորտային երթևեկության կանոնակարգումն ակտիվացնելու, հանրության ազատ տեղաշարժը չխոչընդոտելու միջոցառումներ իրականացնելու վերաբերյալ։ Ամփոփելով խորհրդակցությունը, Արսեն Դարփինյանը թիմ ներկայացուցիչներին հորդորեց ուշադրության կենտրոնում պահել հատկապես եղևնիների ապօրինի հատումների կանխարգելումը և հակահրդեհային միջոցառումների կազմակերպումը։ Հիմնականում բացօթյա առևտրում, բնակչության հնարավոր կուտակման վայրերում ծառայությունների ուժեղացման, հրագործական առարկաների վաճառքի հետ կապված, դրանց անվտանգության կանոնների պահպանման հետ կապված շատերև եղևնիների հատման և այն հարցերի, որոնք կապված են համայնքի հետ, որ կարող են ոստիկանություն, տեղական ինքնակառավարման մարմին, գործադիր մարմին, համագործակցության շրջանակներում կարողանանք լուծում տանք այդ ամեն ինչին։ Դեկտեմբերի 11-ին Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանը տեղի ունեցավ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի արտագնա ընդլայնված նիստը։ Նիստը վարում էր մարզի ղեկավարը։ Տարեվերջյան նիստին պարգևատրվեցին հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող հասարակական կազմակերպությունները ակտիվ գործունեության համար։
Հանձնաժողովի նախագահ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը եւ հանձնաժողովի անդամները գնումներ կատարեցին հաշմանդամություն ունեցող անձանց կողմից պատրաստած իրերի ցուցադրություն վաճառքից։ Այնուհետ սկսվեց նիստը։ Նախ ներկայացվեց հանրապետությունում հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության եւ սոցիալական ներառման մասին օրենքի նախագիծը։ Բարձրագույն ուսումնական հաստատություններում հաշմանդամություն ունեցող անձանց համար մատչելիության ապահովման խնդիրները եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության ֆունկցիաների միջազգային դասակարգման մոդելի ներդրման շրջանակներում հերանկարային փորձակնության ուղղությամբ կատարված աշխատանքները, ինչպես նաև Լոռու մարզի հաշմանդամություն ունեցող անձանց 2015 թվականի մարզական նվաճումների մասին։ Օրենքի ընդունման պայմանավորված է Հայաստանանացիության հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության ու սոցիալական ներառման գործընթացում պետական քաղաքականության հիմնական սկզբունքների մոտեցումների ուղղությունների եւ այդ ուղղությունների ամբողջական անհրաժեշտությամբ։ Ուրեմն նախկին օրենքը Հայաստանանացիության հաշմանդամություն սոցիալական պաշտպանության մասին օրենքը 93 թվականից արդեն որոշակի բացեր ուներ, որոնք այս օրենքով ուրեմն վերացվում են։ Քննարկվեց նաև հաշմանդամություն ունեցող անձանց ներկայիս խնդիրները, հատկապես ձմեռային եղանակին տեղաշարժվելու հարցը։ Արթուր Նալբանդյանը նշեց, որ ձյան և սառույցի մաքրման աշխատանքներն ուշանում են, բայց համայնքապետերի և կոմունալ ծառայության բաժիններին հանձնարարական արդեն տրվել է, որպեսզի արագ տեմպերով ավարտեն մաքրման աշխատանքները։ Վերջին շրջանում կոտրվածքներով դիմողների քանակը շատացել է։ Իհարկե մենք համայնքների հետ, համատիրությունների հետ, նաև կոմունալ ծառայությունների հետ համատեղ կա մեր կողմից արդեն կոնկրետ հանձնարարական, որպեսզի քաղաքապետարանները հնարավորինս արագ հետևանքները վերացնեն, որպեսզի նման խնդիրներ չառաջանան։ Տարվա ընթացքում կատարած արդյունավետ ու համագործակցային աշխատանքի համար մարզպետի շնորհակալագրերի արժանացան Խաչվող ուղիներ հասարակական կազմակերպության նախագահ Նարինե Ղազարյանը, Լիարժեք կյանք հասարակական կազմակերպության երիտասարդական ծրագրերի ղեկավար Անի Ղուկասյանը, Երուսաղեմի Սուրբ Ղազար Օրդենը Հայաստանում բարեգործական հիմնադրամի տնօրեն Ժակլին Հեքիմյանը, երիտասարդական ալիք հասարակական կազմակերպության նախագահ Ռազմիկ Սարդարյանը, հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ հասարակական կազմակերպության հիմնադիր և խորհրդի անդամ Անուշ Առաքելյանը և Վանաձորի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան տնորեն Ասատուր Սողոյանը։ Երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնի սաների հեղինակած ասեղնագործ Հայաստանի զինանշանը կենտրոնի տնորեն Սուսաննա Ապրեսյանը նվիրեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին։ Նիստն ավարտվեց բեմադրությամբ հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ կազմակերպության շահառուները ներկայացրին ներկաներին, իսկ հեղինակն ու լավագույն դերակատարներն արժանացան նվերների։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։Աշնան վերջին օրերին ուժեղ քամիներն ու փոթորիկը մեծ վնասներ պատճառեցին մարզի համայնքների բնակիչներին։ Մասնավորապես ուժեղ քամուս սուժեցին Վանաձոր, Ալավերդի, Ստեփանավան քաղաքները եւ Հարակից գյուղերը։ Ալավերդում փորձում են հաղթահարել քամու հետևանքները։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Ալավերդու քաղաքապետարանը շտապ միջոցներ ձեռնարկեց քաղաքում տանիքների վերականգնման աշխատանքներ մեկնարկեցին։ Հարավկովկասյան երկաթուղիներ փակբաժնետ իրական ընկերությունը քաղաքապետարանին աջակցեց ազգոթի թեղներ տրամադրելով քաղաքի տարբեր թաղամասերի բազմաբնակարան շենքերի տանիքներում մասնակին օրոգման աշխատանքներ իրականացվեցին։ Այս շաբաթ արդեն Ալավերդի հասավ նաև պետական աջակցության ծրագրով հատկացված ազգոթի թեղների խմբականակը։ Ըստ հերթագրված շենքերի ու առանձնատների քաղաքում իրականացվեց ազգոթի թեղների բաշխումը։ Պետական աջակցություն ստացվեց ինչպես բազմաբնակարան շենքերի, սեփական առանձնատների, այնպես էլ պետական ու համայնքային ենթակայության հիմնարկների վնասները վերացնելու նպատակով 57 շենքեր վնասվել, կային սեփական սեկտորում վնասված տանիքներ, մեր ուժերը չեր հերիքում, որպեսզի ամբողջ շենքերին կարողանանք աշխատուժով օգնենք, մեզ բնակչությունն էլ աջակցել այդ հարցում ու գրեթե 80%-90%-ով մենք այդ հարցերը լուծել ենք։ Խուդյակով թաղամասում ուժեղ քամին սեփական առանձնատների տանիքները վնասել։ Հասմիկ Չերքեզյանն այս թաղամասում է ապրում, պատմում է, որ տանիքը սեփական ուժերով նորոգել դժվարացել են ու դիմել են Ալավերդու քաղաքապետարան։ Նախորդ ծրագրով ևս ընտանիքին թիթեղներ են հատկացվել, սակայն ինչպես նշում է Տիկին Հասմիկը, քամու վնասները մեծ են եղել, թիթեղների կարիք շատ կա։ Բալկոնչիկից տոկերից բռնացրած տոկերն է դաշե փոքրույլա, տոկը փոխեցինք, բայց հնարավորություն չունեինք, որ շիֆերը փոխենք։ Ամուսինս, որ նոր ամահաց է, պրոբլեմներ շատ ունենք, չկարողացանք առնենք։
Էտա պատճառը, որ խնդրեցինք իրենց։ Սեփական առանձնատների բնակիչները նշում են, որ առաջին անգամ են վնասի փոխհատուցում ստանում, ինչը մեծ աջակցություն են համարում հաշվի առնելով շատ ընտանիքների սոցիալական դժվարին պայմանները։ Բազմաբնակարան շենքերի բնակիչները ևս նկատում են, որ քամու հետևանքների վերացման աշխատանքներն Ալավերդու քաղաքապետարանի կողմից կարճ ժամանակում կազմակերպվեցին, որոշ դեպքերում էլ բնակիչներն իրենց ուժերով ու նախաձեռնությամբ իրականացրին տանիքների նորոգման աշխատանքները։ Ոչ մի դեպքում տեսած չենք հենց բան, ինչքան էլ քամել էլ, ինչքան էլ կարկուտել էլ, ոչ մի անգամ սենց բան տեսած չենք։ Շատ շնորհակալ ենք, որ մեր ձեռքը մեկնեցին մեզ։ Ալավերդու կոմունալ տնտեսության ճարտարագետ Սերյան Օհանյանը նշում է, որ ըստ կազմված ցուցակի արդեն մի քանի օր է շրջում են քաղաքում բնակիչներին հատկացնելով անհրաժեշտ քանակի ազբոթի թեղներ։ Հիմնականում բազմաբնակարան շենքերին ենք հատկացնում, իհարկե կան բացառություններ, օրինակ այսօր սանահին կայարան են գնացել, տեսել ենք գարաժական, նույնիսկ միտեղ գոմներ ավերված, նանցել օգնեցինք։ Ուժեղ քամու հետևանքով շենքշինությունների տանիքներին պատճառված վնասները մեղմելու իրենց համակարգացիներին դրամական օգնություն ցուցաբերելու պատրաստակամություն հայտնեցին, ինչպես Ալավերդիում, այնպես էլ Հայաստանից դուրս բնակվող ալավերդիներ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Այս տարի նոյեմբերի 12-ից սկսած ուժեղ քամիները բավականին վնասներ են հասցրել հանրապետության մի շարք գյուղերի ու քաղաքների։ Տուժեց նաև Վանաձորը։ Ուժեղ քամին պոկել էր բազմաբնակարան շենքերի առանձնատների, քաղաքապետանի ենթակայության տակ գտնվող շենքշինությունների տանիքները։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանի հանձնարարականով ստեղծված հատուկ հանձնաժողովը ուսումնասիրել և մոտավոր հաշվարկներ է ներկայացրել մարսպետարան գրած վնասների մասին։ Ըստ այդմ էլ կառավարությունը միջոցներ է հատկացրել։ Վնասները վերացնելու համար համայնքային ենթակայության տակ գտնվող ձեռնարկություններին է հատկացվել 29.4 միլիոն դրամ, իսկ 45.9 միլիոն դրամ էլ որպես պաշտոնական դրամաշնոր տրամադրվել է բազմաբնակարան շենքերի ու առանձնատների համար։ Այն հանձնաժողովի աշխատում, որը որ ավելի հստակեցնում է նախնական տվյալները, որովհետև մարդիկ կան, որ հենց հիմա են դիմում, մարդիկ կան, որ իրենց տներից այդ հանել են որոշ թիթեղներ, ապակիներ, որպեսզի ապացուցեն, որ դա քամու պատճառով է եղել, և հիմա մենք ճշտում ենք այդ ամենը, և մասպետարանի հետ համագործակցելով կորոշենք ինչ եղանակով դրամը հասցնենք բնակիչներին։ Այս պահի դրությամբ քաղաքապետանի ենթակայության տակ գտնվող շենքերի վնասները հիմնականում վերացված են։ Պայմանագրեր են կապվել համապատասխան կառույցների հետ, որոնք գործ ընդստանցնել են, կազմել են նախահաշիվ։ Դեկտեմբերի 11-ին կայացած ավականու նիստի ժամանակ էլ որոշվել է հատկացված գումարները դնել ծախսային մասում, որպիսի սկսվի փոխհատուցումները։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում ճանաչենք Լորին և Լորեցիներին էջն է։ Շարունակում ենք ներկայացնել մարզի պատմամշակութային ժառանգությունը, որոնք մեր ժողովրդի ստեղծագործ ոգու և մտքի սլացքի արդյունք են։ Դսեղի Սուր Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի գտնվում է Դսեղ գյուղի կենտրոնում Միջնադարյան գերեզմանոցի տարածքում Հովհաննես Թումանյանի տուն թանգարանի հարևանությամբ։ Շրջապատված է քարե ցածր պարսպով։ Կառուցվել է 7-րդ դարում, քանիցս վերակառուցվել է և նախնական շինությունից գրեթե ոչինչ չի պահպանվել։ Ներկայիս կառույցը ուղանկյուն դահլիճ է արևելյան կողմում խորանով, որի ուղանկյուն ծավալը դուրս է գալիս եկեղեցու արևելյան պատի սահմաններից։ Խորանի երկու կողմերում ավանդատներն են։ Հարավային ավանդատունը հետագայում 10-րդ դարում Մամիկոնյան իշխանների միջոցով վերափոխվել է Զանգակատան, որը կառուցվել է դեղնակարմրավուն ֆելզիտով։ Զանգակատան արևելյան ճակատին պահպանվել է Մամիկոնյան տոհմի զինանշանը, երկգլխանի արծիվ ճանկերում գառ։ Հարավային պատին փորագրված է արևի ժամացույց։ Եկեղեցին վերակառուցման է ենթարկվել նաև 1900 թվականին, որի մասին հիշատակվում է գմբեթարդի ճակատային կամարի արձանագրության մեջ։ Ներկայիս տեսքը եկեղեցին ստացել այդ վերակառուցումից։ Այստեղ գյուղի քահանայի պաշտոնում հոգևոր ծառայություն է մատուցել ամենայն հայոց բանաստեղծի հայրը, որի գերեզմանը գտնվում է եկեղեցու բակում։
Այս տարվա ընթացքում ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում կազմակերպվել են բազմաթիվ ցուցահանդեսներ, գրքերի շնորհանդեսներ ու այլ միջոցառումներ նվիրված մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին։ Միջոցառումների շարքը Հայաստանի սահմանային գյուղերի ստեղծագործողների ցուցահանդես շարքից եզրափակվել է Տավուշի մարզի, Կողբ գյուղի, Գեղարվեստի դպրոցի մանկավարժների և ուսանողների նկարների ցուցահանդեսով։ Ցուցադրված թվով 60 գեղանկարներ Կողբի արվեստի դպրոցի ուսուցիչների և շուրջ 7 սահմանային գյուղերի երեխաների ստեղծագործություններն են թեմատիկ ու ժանրային առանձնահատկություններով, որոնք ստեղծվել են Տավուշի գեղատեսիլ բնակության մեջ անցկացված բացօթյա նկարչական փառատոնի ընթացքում, փառատոն, որին չեն խանգարել անգամ սահմանային լարված վիճակը և ամենօրյա կրակոցները։ Կողբի գեղարվեստի դպրոցը հիմնադրվել է անկախության տարիներին, լրացել է գործունեության 15 տարին։ Այս ցուցահանդեսով նոյեմբերի Ֆրանսիայի ստեղծագործողները շրջել են Հայաստանում, Արցախում և Արտեշկրում։ Ցուցահանդեսի բացմանը ելույթներ են ունեցել Ալավերդու քաղաքապետը, պատկերասրահի տնօրենը, օրնության խոսք է հնչեցրել նաև Ալավերդու հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանաշագոյանը։ Ալավերդու քաղաքապետը նշել է, որ սա ոչ միայն ալավերդի և նոյեմբերյանցի ստեղծագործողների փորձի փոխանակում է կերպարվեստի բնագավառում, այլև փորձի փոխանակում այն մասին, թե ինչպես կարելի է ոչ պատերազմի ու ոչ խաղաղության պայմաններում ոչ միայն ստեղծել հնապատ Ազորյա հացը, այլև շարունակել ստեղծագործել։ Ցուցահանդեսը մեր ժողովրդի աննկում ոգու արդյունք է, ասել է Կարեն Փարեմուզյանը։ Աշխատանքները ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում ցուցադրված կմնան շուրջ 1 ամիս։ Ցուցահանդեսի բացմանը ելույթ ունեցան Ալավերդու արվեստի դպրոցի սաները։ Հիմա եթե մենք կտեսնենք մանկավարժները եւ ուսանողները ոնց են իրենց զենքը վայր դրել եւ վերցրել են վրցին։ Եվ ցույց են տալիս, այսօր մենք կարողանում ենք տեսնել Կողբի տարածաշրջանի այդ գեղեցիկ տեսարժան վայրերը, որտեղ չկա ոչ մի մռայլություն, այլ միայն կա գեղեցիկ գույներ։ Չենք հիասթափվում եւ պետք չէ հիասթափվել ընդհակառակը, պետք է անընդհատ աշխատել եւ զարգացնել ստեղծածը։ Եվ առհասարակ արվեստը շատ կարևոր դեր ունի մանավանդ նման տարածաշրջանների համար, եւ ինչքան ժողովուրդը շատ հոգեվոր արժեքներ յաճշվի, այնքան նրա համար ավելի հեշտ կլինի ապրել եւ մնալ իրենց հայրենիքում։ Նկարչությունը պատճենահանում չի, բայց բոլոր դեպքերում իրենց սրտի գույները, իրենց հոգու գույները հաղորդելով բնության գույներին ստեղծել են ինքնատիպ կտավներ, շատ բարձր կարծիքի եմ, շատ լավ արժեքներ կան, եւ դիմանկարները եւ բնանկարները շատ խոսուն են եւ հոգուն սրտին շատ գույներ են հաղորդում։ Վանաձորի կենտրոնական գրադարանում տեղի է ունեցել բանաստեղծուհի Ստեփան Զորյանի Վանաձորի տուն թանգարանի տնօրեն Լենա Անթարանյանի ծննդյան օրվան նվիրված հոբելյանական միջոցառումը։ Միջոցառումը վարում էին դերասաններ Էրֆիկ Սոհրաբյանը և Մարինե Պետրոսյանը։ Թատերականացված բացման անվիսույթին, որը նվիրված էր բանաստեղծուհու պոեզիային, մասնակցում էին Հայաստանի Թատերական Գործիչների Միության Լոռու մարզային բաժանմունքի դրամատիկական ստուդիայի և Վանաձորի 22 հիմնական դպրոցի աշակերտները։ ԱՊԱ բեմ հրավիրվեց Գրողների Միության Լոռու մարզային բաժանմունքի նախագահ բանաստեղծ Մանվել Միկոյանը։ Նրա առաջարկով բոլորը ոտնկայս 1 րոպե լռությամբ հարգեցին օրերս կյանքից հեռացած բանաստեղծ Ռազմիկ Պետրոսյանի հիշատակը։ Լենա Անթարանյանի բարությունը, հայրենասիրությունն ու ընկերասիրությունն արտացոլված է նրա ինքնատիպ լիրիկական շերտեր պարունակող պոեզիայում, իր խոսքում ասաց Մանվել Միկոյանը։ Ձեռնարկություններում արտացոլվում է իր խառնվածքը, իր գնահատականությունը, երևի այդ է նաև պատճառը, որ այնքան սիրելի բանաստեղծուհի է նա, ոչ միայն մեր քաղաքում, մեր մարզում, այլ նաև հանրապետությունում։ Ես ինչքան Երևան եմ գնում, ինչքան գրողների միությունն եմ լինում, ով տեսնում է, ասում է՝ մեր Լենային կբարևեք, մեր Լենային կհամբուրեք, դա հենց այնպես չի լինում։ Հարգելի Անթարանյան, ձեր ծննդյան 60-ամյակի առթիվ հղում ենք ձեզ մեր հայրական ճերմակին շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ։ Բարձր ենք գնահատում ձեր անցած ճգնաժողովական ճանապարհն ու ներդրումը հայ քաղաքական կյանքում և մեր օրհնությունը բերում ձեզ։ Ժամանակի վայրվելումների մեջ հավատարիմ մնալով մտավորական դեր կոչմանը, դուք վերահաստատեցիք նոր կարևորագույն դերը քաղաքական տեղեկատվական հասարակական կյանքում։ Անչափ կարևորում ենք նաև ձեր գործունեությունն ու ավանդը Ստեփան Զորյանի տուն թանգարանում շարունակի գործիք օջախ դարձնելու մեծ գործ։
Մաղթում ենք ձեզ արարումներով լի տեղտագործական կյանք և հասարակական բուրն գործունեությունը շարունակելու կորով և պատրաստականություն ի շահ հայոց շահույթի։ Վերեստին ընդունեք մեր տրտագին շնորհավորանքներ երջանկության, առողջության և մշտապես հայոց շահույթի անգոհատ նվիրյալ լինելու մաղթանքով։ Թող բարձյալ Աստված հավետ օգնական մի ձեզ և ձեր հարազատներին։ Ողջ ներուկի ձեզ, նորաճար շնորհով սուրբ օգնություն և հավետ օրհնալի մեջ ամեն։ Լավագույն մաղթանքներով օրհնության ձեզ արքեպիսկոպոս Շուրջյան հարազատներին։ Միջոցառմանը ներկա էր նաև Հայաստանի գրողների միության նախագահ Էդուարդ Միլիտոնյանը։ Նրա խոսքով Լենա Անթարանյանի պոեզիան նրա հոգու հայելային արտացոլանքն է, որտեղ երևում է նրա հոգու պայծառությունը, անմիջականությունն ու անկեղծությունը։ Դրականության և արվեստի տարածման, զարգացման, անահրաժարական գործում ունեցած նշանակալի ավանդի ստեղծագործական ժառանգության պահպանման և ապահովման համար Ֆիկին Ասմիկ Պողոսյան Օբելյանի առիթով բանաստեղծուհուն ողջունեց և շնորհավորագիր հանձնեց լողու մարզպետ Արթուր Մալվանջյանը։ Հանդիսույթի ավարտին Լենա Անթարանյանը երախտագիտություն հայտնեց բոլոր աջակիցներին, կազմակերպիչներին անմոռանալի օր պարգևելու համար։ Այսօրվա պարող ես երեխանների իմ Ֆլորայի խումբը, Լիլիթի աղջիկներ, մեր Սեթոյի աղջիկներ, մեր երեխեքն են։ Այս երեխանները արդեն պայծառ են արևի շողերի նման դուրս են գալիս ու մեր կյանքը լցնում։ Բա որ սա չլիներ, ես կարողանայի ապրել։ Ի վերջո ես ամբողջ այն միջոցառումները, որ մենք անում ենք, մենք ամենօրյա այս ուրեմն հրճվանքն ապրում ենք երեխաների հետ միասին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Եվ վերջում մեկ հայտարարություն։ Առաջնորդվելով զանգվածային լրատվության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով և հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության նախագահի 1997 թվականի մայիսի 6-ի Հայաստանի Հանրապետության մարզերում պետական կառավարման մասին հրամանագրի, Հայաստանի Հանրապետության կառավարության և Լոռու մարզպետի Լոռու մարզպետանում լրագրողների հավատարմագրման կարգը հաստատելու մասին, Լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը մինչև սույն թվականի դեկտեմբերի 28-ն իրականացնում է Լոռու մարզպետանի գործունեությունը լուսաբանող լրագրողների հավատարմագրում։ Մանրամասների համար զանգահարել Լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին 0322-204-13 հեռախոսահամարով։ Սա մեր վերջին լուրն էր։ Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումն էր։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։